Հոբոն ինչ-որ սենց դուրս ա եկել, պատկերացրա, հոբոն տունն ես, մեկ էլ ձմեռ պապին ա գալի, հա, պատկերացրա, հոբոն տուն ճշտով ձմեռ պապի էլ ա գալի։ Ճշտով ձմեռ պապա։ Այդ է հարցը, հիմա պետք է դու որոշես, այսինքն խոսցնես, ջոգես, իսկական ձմեռ պապն ա, թե ուղարկել են։ Կարա՞ս Պապը դու ես։ Չէ, չէ, չէ։ Կարող ա Միրոնա։ Չէ, հեսա կտենես, հեսա։ Նստի։ Պատրաստ ես։ Գնացինք։ Արի։ Jingle bells, jingle bells, jingle all the way. Ողջույն իմ բալիկ։ Ողջույն։ Ասում եմ դու ով ես, արա։ Արա չէ, իմ բալիկ, այլ սիրելի ձմեռ պապ։ Լավ, սիրելի ձմեռ պապ, դու ով ես, արա։ Հա։ Տենց հա, փաստորեն, տենց կոպիտ։ Իմ փոքրիկ բալիկ։ Դու ոնց ես էս տուն մտել։ Ես մտել եմ դռնից։ Հոբոյնց տուն մտել եմ դռնից։ Մեր դռները փակ ա։ Ուրեմն մտել եմ ծխնելույզից։ Երեկ չառաջ օրը ծխնելույզը գոքորը բետոնեց։ Հա, հիշեցի, ծեր մարդ եմ ես, ծեր մարդ եմ, տռապով եկա, տռապ։ Ուրեմն ձմեռ պապ, չգիտեմ տռապով ես եկել թե չէ, բայց որ քեզ սենց պահես, տռապով հետ կեթաս։ Տարբերակ է, տարբերակ է, սիրելի բալիկ։ Հիմա հենց ես մի հատ բան ասա։ Ինչ։ Դու ինչով ես եկել, ով ա քեզ բերել вообще։ Սովորաբար ձմեռ պապը գալիս է եղնիկով, եղնիկն է բերել։ Եղնիկը թե Երեմը։ Չգիտեմ, եղնիկն ա թե Երեմը, չգիտեմ։ Լավ, ես քեզ ունեմ նվեր պատրաստած։ Մլը հանտենամ, էդ ինչ նվեր ա։ Դե աֆեկտիվ, հիմա տենց իսկական նվեր չէ, օդի մեջ տենց։ Նվերը քեզ տալուց առաջ դու պետք է արտասանես։ Արտասանիր, որ այդ գեղեցիկ նվերը, տեսնում եք, տամ քեզ։ Ուրեմն, սիրելի ձմեռ պապ, դու ով ես, արա ջան։ Էս երևի տեղը չես բերում։ Բերում եմ։ Կարող ա դու ուզում ես ձմեռ տատիկ դառնալ։ Դժվար։ Գնաց բժիշկները կասեն տնտեսականորեն։ Արտասանեմ։ Այո։ Ինչ պիտի արտասանեմ։ Ինչ կկամենաս։ Խնդրեմ։ Ցանկացած ոտանավոր։ Նվերը պատրաստ։ Պիպիկ, պիպիկ, մոտալիկ, ես կամ կորեք ու գալիք։ Էս սարքի չի բռնում, էլի, հա։ Լավ է։ Մարմնը չի բռնում, էլի, էս ձենը։ Բայց մի րոպե։ Շարունակում ենք, Մալխաս, արի, արի։ Արի, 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 արի օգնության, չէ, աղբոր պես արի։ Արի, օգնեմ։ Օտենց, կրակել են անցած երևի, Էս նոր տարուց առաջ տվիք սպանեք իրար սա։ Գալ։ Չեմ էլ հիշում ով է կենդանի։ Սարքիկ էլի, ոչ։ Չէ, չէ, նստեք էլ։ Նստեք, նստեք։ Էս վերցրա։ Նստի։ Էս թայջու է։ Հա։ Այն։ Մեկ, մեկ։ Գալ, Ալիկ, հիմա հաջորդ վիճակը խաղանք, հա։ Գալ, ուրեմն, այդտեղ Էֆեկտը մնում է։ Դու նստի որպես հովո։ Ես Հովոն եմ։ Ո՞վ Հովո։ Չէ։ Չէ, Կարենը մի թամ Հովո է։ Հովոն Ոչ կուրսի, ոք հա։ չի կարող Հովո լինի, ցավը տանեմ, չէ։ Հիմա զանգեք Հովոյին, գնանք կուրսի, հա։ Հովոյի դեֆիցիտ է։ Բանը կար, հիմա ասաց, հիմա խաղում ենք Սևը, չէ՞։ Հա, հա, լրջի մեջ։ Հա։ Հիմա պատկերացրեք, բանը, խաղում ենք որոգայթ, բայց Չէ։ Չէ։ Դա Հովոյի դու սենց մոտիկ է կինոյի, մի րոպե, չէ, չի կարող։ Մաքսիմում սենց, էլի։ Հետո այս վերջի դեպքերից հետո լա հաղթական է։ Մի րոպե, խնդիր եմ տալի, մի րոպե։ Давай։ Խաղում ենք որոգայթ, Հա։ բայց մանկական։ Հա, Էֆեկտ։ Բանում, Ռոդի մանկապարտեզում եք։ Հա, որոգայթ։ Գարիկ։ Գարիկ ջան։ Ապես։ Մի հատ հարց ունեմ, էլի։ Մաղասից պեչենյե եմ ուզում, չի տալիս։ Մեկը գիտես ինչ է իմացել։ Ինչ, Հովո ջան։ Ասում են, մինչև հիմա ռետուզը հագնում։ Բա, բա, ի՞նչ չի, ի՞նչ։ Ճիշտ պարզել ա, ճիշտ է։ Հովո ջան, արի մանկացի խաղալիք դրեք գողանանք։ Ինչ է։ Խաղալիք դրեք գողանանք մանկացի։ Ախի չի պեչենին։ Ցածի, տեսնենք ինչ կարա։ Խելոք մնացեք։ Մինոյի կասեմ։ Յա։ Էրիկա։ Միրան։ Էրիկա։ Միրան։ Էս է դառնալու։ Էս 32-ում էի դա դառնալու, լավն ա։ Սենց շարունակեք, երեխեքը մանկապարտեզից կհիասթափվեն, ջան։ Բա, դե, բան է։ Դե ասեք, դե ասեք, Հովո ջան, էն Երեմը ո՞ր մանկապարտեզից է։ 159։ Բայց մենք այդ թվերը չենք ասել, Զավենը ռուսական մանկապարտեզ ա գնում։ Զավենը։ Հա։ Զավենը մի հատ վատ խասյաթ ունի։ Օրը մեկ մանկապարտեզները փոխում ա։ Չի հարմարվում։ Բարդ տղա ա ինքը, բարդ մարդ ա, տենց մանկապարտեզները օրը-օրի փոխում ա։ Այ մի հատ էլ էքսպերիմենտ անենք, հա։ Դե հերիք ա, ժամանակ չկա։